Բարի օր, սիրելի ընկերներ, Life Armenia-ն շարունակում է իր ուղիղ եթերը, մենք գտնվում ենք Մոսկովյան 27 հասցեում, Bagel Shop-ում։ Եկեք տեսնենք ինչ կլինի, երբ որ միաձուլվեն հայկականը և ամերիկյանը։ Ներկայացնում մեր հյուրին, Համրետ Ռուստամյան, ողջույն Համրետ։ Ողջույն Ռաֆի, շնորհակալություն, լավ։ Տրամադրությունը ինչպես է։ Բարձր։ Միշտ բարձր տրամադրությամբ, չէ՞։ Նոր տարին լավ դիմավորեցիր։ Այո։ Հիանալի։ Ինչու ասացի միաձուլվում են հայկականն ու ամերիկյանը, քանի որ Bagel Shop-ը ինքը ամերիկյան ուտեստ է համարվում, Bagel Shop-ը չէ, Bagel-ը հենց, իսկ Bagel Shop-ում տալիս են շատ-շատ համեղ Bagel-ներ։ Bagel-ը ամերիկյան ուտեստ է, այդպես որ հիմա մենք խոսում ենք մի փոքր դուդուկից էլի ու հուսամ մի հետաքրքիր կատարում կնվիրես մեզ, այդպես ամերիկյանը և հայկականը կմիաձուլվեն։ Մեծ մինչ կատարումին անցնելը, արի պատմիր, ինչպես է որ ընտրեցիր այս գործիքը, ինչպես է որ ընտրեցիր դուդուկը։ Ես դուդուկ նվագում եմ 8 տարեկանից, իսկ սկսմանը գործիքի ընտրությունը իմը չի եղել։ Հայրիկս ցանկացել է, որպեսզի ես դուդուկ նվագեմ, եւ փոքր հասակից արդեն սկսել եմ զբաղվել։ Իսկ հայրիկը չի զբաղվել դուդուկով։ Դուդուկը ոչ, բայց երաշիշտ է եղել, ջութակ է նվագել։ Ջութակ, ահա։ Իսկ հիմա նվագում է։ Ոչ։ Okay, շատ լավ։ Որտեղ սովորեցիր, ինչ արեցիր։ Սովորել եմ Ալեքսանդր Սպենզյանի անվան երաժշտական դպրոցում, այս պահին սովորում եմ Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական մանկավարժական քոլեջում։ Ահա։ Ռոմանոս Մելիքյանի երաժշտական դպրոցում կարծեմ, ճիշտ եմ ասում, այնտեղ շատ տաղանդավոր երեխաներ կան, շատ-շատ տաղանդավոր, իհարկե մենք էլ ունենք մեր հաղորդումները, այնտեղ կատարել ենք, դուք էլ նայեք մեր հաղորդումներ, սիլինքերներ, եթե չեք դիտել։ Գրացեք մեր օնլիքին, տարածեք մեր վիդեոները ու լայքերենք պարտադիր դնում։ Ինչ է դուդուկը քեզ համար։ Դուդուկը իմ առօրյայի մի մասն է կազմում։ Ես առանց երաժշտության ընդհանրապես իմ կյանքը արդեն չեմ պատկերացնում, որովհետև փոքր հասակից ինչ երաժշտությունը իմ կյանքը մտել, արդեն սովորել եմ, ինձ թվում է շատ դժվար կլինի, եթե ես երաժշտությունից հեռանամ։ Պետք էլ չի։ Պետք է ջերմանաս։ Ինչ հաջողություններ ունես գրանցած։ Միգուցե մրցույթներ։ Այո, մրցույթների մասնակցել եմ, միջազգային մրցույթներ, որոնցից է օրինակ Art Music-ը, ամենամյա մրցույթ փառատոն, սպաղեցրել եմ առաջին, երկրորդ, երրորդ հորիզոնականները։ Համերգների եմ մասնակցել տարբեր երկրներում, 2017 թվականին Լեհաստան, ավելի կոնկրետ Վարշավա քաղաքում ելույթ եմ ունեցել, այնտեղ համերգ ենք ունեցել Բարի խմբով, Smile Dance Bar-ի ստուդիայի հետ, շատ հետաքրքիր ժամանակ ենք անցկացրել։ Իսկ հետ գալը, դես հիշում եմ այդ դեպքը, հետ գալը ինչպես է, որ արդեն եկել էիք օթանավական։ Հետ գալուց ճիշտն ասած միտք ծակեց մեր մոտ, ցանկացանք ինչ-որ բանով զարմացնել, հա, այդ օթանավակայանի մարդկանց, այնտեղ Քոչարի նվագեցի եւ Պարային խումբը այդտեղ պարեց, բոլորը մեզ էին նայում։ Պարել երկրով դուրս եկեք էլ փաստորեն։ Այո։ Հիանալի։ Համերգներից առաջ, երբ որ պիտի նվագես, ուզում ենք ինչպես ես հաղթահարում։ Ճիշտն ասած, դա չկա ուզում ենք։ Կա իհարկե, բայց փորձում եմ հաղթահարել։ Քո ամենամեծ մոտիվացիան կամ քո մոտիվացիան որտեղ ես գտնում։ Մոտիվացիան ես ապագայի համար կարծում եմ, որ դուդուկը շատ մեծ տեղ կունենա իմ կյանքում, եւ երբ որ ես նայում եմ հայ մեծ դուդուկահարներին, երաժիշտներին, ցանկանում եմ իմ անունն էլ նրանց պես թողնել պատմության մեջ եւ սկսում եմ պարապել զբաղվել իմ գործիքով։ Լինում են հիասթափություններ։ Կարծում եմ ամեն բնակավարում էլ հիասթափություններ լինում են, բայց ինձ հետ փառկաստու դեռ տեղի չունեցել։ Ու հիանալի։ Կամքով լավ ուժով ես փաստանում։ Շատ լավ։ Իսկ ինչ երաժշտություններ ես դու նախընտրում, ինչ երաժշտություններ ես լսում, որպեսզի միգուցե լիցքավորվես, փոփոխություն ինչ-որ կատարես ինքդ քեզ մոտ։ Դե գործիքի համար առաջնային ժողովրդական երաժշտությունն է կարևոր, բայց դրանից զատ ես նաև այլ երաժշտություններ եմ սիրում եւ նախընտրում։ Իսկ ամենամեծ դժվարությունները դուդուկի հետ կապված ինչու՞ն է։ Քեզ մոտ ի՞նչն է եղան ամենամեծ դժվարությունը կամ դժվարությունները միգուցե, թե կլինի տեխնիկական, կլինի, չգիտեմ, արդեն մասնագիտական դու կպատմես։ Եվ սովորաբար ի՞նչն է լինում առաջնային դժվարությունը, երբ որ որոշում են մարդիկ զբաղվել դուդուկով։ Դժվարությունը, երբ որ դուդուկ սկսում ես փոքր հասակից նվագել,
այդ ժամանակ մատները փոքր էր լինում եւ երբ որ ես փոքր ժամանակ սկսեցի դուդուկ նվագել, իմ մատերը հազիվ էր հասնում դուդուկի անցքերին եւ փակում դրանք։ Սակայն ժամանակի հետ արդեն ամեն ինչ եկավ իր տեղը։ Ընկնում եմ ինձ։ Ինչ գեղեցիկ ստեղծագործություն կամ ստեղծագործություններ կատարես մեզ համար։ Կկատարեմ Կոմիտաս վարչապետի ստեղծագործություններից Կալի երգը։ Այն տղամարդկանց աշխատանքային երգ է, դասվում է հորովելների շարքին։ Սկսենք։ Մասին էի ասում, որ ասում էի, երբ կմիաձուլվեն ամերիկյանն ու հայկականը։ Կոմիտաս վարդապետը ինչ տեղ զբաղեցնում քեզ համար։ Կոմիտաս վարդապետի գործը ընդհանրապես հայկական ժողովրդական երգի և պարի մեջ կարծում եմ ահռելի է։ Կոմիտասը հավաքագրել է հայկական երաժշտությունը, այն մաքրել է, և եթե նա չլիներ, այսօր մենք չենք ունենա այնքան հրաշալի ստեղծագործություններ, որոնք ունենք այսօր։ Որոնցից է նաև կռունկը, որը ես շատ-շատ սիրում եմ։ Եվ առաջարկում եմ, միգուցե կռունկ կարող ենք արդեն։ Այո, իհարկե։ Այդ Mm-hmm.
Լինում է, երբ որ նվագելուց սկսում է գլխացավ կամ նվագելուց հետո ընդհանրապես, որովհետև ասում ճնշումի տազանում ամեն դեպքում կա, հա, քչելուց։ Կոնկրետ իմ մոտ այս պահին ոչ, բայց երբ որ նոր են սկսում դուդուկ նվագել, փոքր հասակում ցանկալի չէ, որ չափից շատ պարապեն, այսինքն արդեն նվագելուց պարզ է դառնում, երբ են հոգնում, պետք չէ չափից շատ պարապել, որպեսզի չհոգնեն եւ իսկ դու որքան ժամանակ ես դրամադրում պարապելու որվա մեջ? Նայած ժամանակ հիմնականում 2.5-ից 3 ժամ։ Ուրեմն ինչ ես անում այդ 2.5-ից 3 ժամ վարանդացում, ինչ ես անում։ Դե վարժություններ, վարժություններ եմ անում, հետո տարբեր ստեղծագործություններ եմ սովորում, լսում եմ հայ մեծ վարպետներին։ Իսկ լինում է ինչ որ որ չստացվի ինչ որ մի բան պատահում են, շատ հաճախ են պատահում եւ ամեն անգամ պարապելուց փորձում եմ դրանք քչացնել։ Հա։ Ոչ օրինակ այնպես ես նվագում, որ ես չի ասի, որ կարող են չունենան քեզ մոտ չստացվի անկեղծ։ Շնորհակալ եմ։ Ես քեզ անչափ շնորհակալ եմ։ Քեզ լիքի հաջողություն եմ մաղթում ու ուզում եմ մեր հայկական գործիքը, մեր հայկական երաժշտությունը տարածես, աշխարհով մեկ սփռես։ Ու դու էլ դառնաս այն մեծամեծերից, որ ես էլ հպարտ ասեմ, ես բեյգլշոպում նստել եմ իր կողքը ու լսել եմ իր երաժշտությունը։ Քեզ անչափ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ, Ռաֆի ջան, ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ, լավ եղիր ու շնորհակալ զբաղվել քո արվեստով, տարածել քո արվեստը։ Սիրելի ընկերներ, Life Armenia-ի եթերում մենք բեյգլշոպում ենք գտնվում Մոսկվայում 27-ում։ Մենք այսօր միաձուլեցինք հայկականը եւ ամերիկյանը։ Մնացեք մեզ հետ, գրանցեք մեր քալիքին YouTube-յան, տարածեք մեր վիդեոները, իսկ մեր կարգը խոսնեն how we live, ինչպես ենք մենք ապրում, մենք ապրում ենք եսպես, մենք ապրում ենք հայկական, ամերիկյան, տրամադրությամբ, հաջողություն։